գծերի փաթեթի վերաբերյալ կառավարության հավանության որոշման նախագիծը։ Պետք է ասել, որ կառավարության գործունեության կարևոր առաջնահերթություններից է երիտասարդներին ուղղված քաղաքականությունը, որի հիմքում երիտասարդների զարգացման և ինքնաիրացման համար նպաստավոր պայմանների և միջավայրի ձևավորումն է։ Սրան են ուղղված բազմաթիվ ծրագրեր կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, բարձր տեխնոլոգիաների, տնտեսության այլ ոլորտներում։ Հարկ է նշել, սակայն, որ մինչ այս պետությունը չի ունեցել մի համապարփակ օրենսդրություն, որը կներկայացներ երիտասարդական քաղաքականությունը, դրա թիրախները, նպատակները, ինստիտուցիոնալ գործիքակազմը շահառուներին։ Եվ ներկայացված օրենսդրական փաթեթը և մասնավորապես երիտասարդական քաղաքականության մասին օրենքի նախագիծը կգա լրացնելու այդ բացը։ Այն սահմանում է պետական երիտասարդական քաղաքականության առաջնահերթությունները, հանդիսանալով շրջանակային փաստաթուղթ երիտասարդական քաղաքականության բոլոր դերակատարների, այդ թվում նաև քաղաքացիական հասարակության և միջազգային կազմակերպությունների համար։ Օրենքով պետական երիտասարդական քաղաքականությունը սահմանվում է որպես Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ընդունված ծրագրերի և միջոցառումների համակարգ, որը միտված է երիտասարդների կարողությունների բացահայտմանն ու զարգացմանը, կրթական, մշակութային և սոցիալական բնույթի հետաքրքրությունների և նախասիրությունների բավարարմանը, երիտասարդության հիմնախնդիրների լուծմանը և այդ լուծումների շուրջ հանրային խոսույթի ձևավորմանը, ինչպես նաև քաղաքական, սոցիալ-տնտեսական և մշակութային կյանքին երիտասարդների մասնակցության մակարդակի բարձրացմանը։ Պետք է ասել, որ այս քաղաքականության նպատակն է ստեղծագործ, նախաձեռնող, կարողունակ ու մրցունակ երիտասարդի ձևավորումը, որը կընդլայնի իր երկրում սեփական բարեկեցությունը ապահովելու երիտասարդի հնարավորությունները և այդպիսով նաև կաջակցի հանրային զարգացմանը։ Օրենքի առկայությունը նաև կաջակցի կառավարության ծրագրով նախատեսված և արդեն մի քանի տարի իրականացվող երիտասարդական կենտրոնների ձևավորմանը և արդյունավետ գործունեությանը, մասնավորապես 2022-ից մեկնարկելով մարզերում արդեն իսկ գործում են կառավարության համայնքների և մասնավոր ոլորտի գործակցությամբ ձևավորված 5 կենտրոններ՝ Ապարանում, Դիլիջանում, Մեղրիում, Իջևանում և Վանաձորում։ Այս տարի դրանց կավելանա ևս 4 կենտրոն տարբեր մարզերում, հաջորդ տարվա բյուջետային պլաններում ամրագրված է ևս 6 կենտրոնի ձևավորումը։ Մյուս տարի մենք կմեկնարկենք նաև բազմաֆունկցիոնալ կենտրոնների ձևավորումը՝ երիտասարդական կենտրոն, մշակույթի տուն, համայնքային գրադարան ձևաչափով, և օրենքի շնորհիվ երիտասարդական կենտրոնների այս քաղաքականությունը կդառնա ինստիտուցիոնալ առումով ավելի հիմնավոր, նպաստելով համայնքներում երիտասարդական միջավայրերի ձևավորմանը և արդեն իսկ ստեղծված կենտրոնների միջոցով երիտասարդական քաղաքականության թիրախային իրականացմանը։ Ընդ որում պետք է հատուկ ընդգծեմ, որ այս կենտրոնները հասցեագրում են նաև այսպես կոչված ոչ մի տեղ չաշխատող և չսովորող երիտասարդների խմբերին, ինչը առավել կարևոր է, որովհետև նրանք դուրս են ինստիտուցիոնալ մյուս համակարգերի ուշադրությունից և այդ իմաստով նաև լրացուցիչ աջակցության կարիք ունեն։ Կարևոր է նաև, որ օրենքի նախագծով, որպես երիտասարդների տարիքային շեմ, առաջարկում է սահմանել 13-ից 35 տարեկանը, հիմք ընդունելով բազմաթիվ հանգամանքներ, որոնք մանրամասնորեն ներկայացված են օրենքի փաթեթի հիմնավորման տեղեկանքում և հիմնված են թե միջազգային պրակտիկայի և թե նաև մեր հասարակության ժողովրդագրական իրավիճակի հանգամանքների վրա։ Օրենքի ընդունմամբ հնարավորություն կստեղծվի նաև ավելի մասնակցային միջավայր ունենալ, որտեղ մեր տարբեր մասնակիցները, քաղաքացիական հասարակությունը, առանձին երիտասարդների խմբեր կունենան հնարավորություն օրենսդրորեն ամրագրված կարգավորումների շրջանակում մասնակցել վարվող քաղաքականությանը։ Օրենքի նախագծով և օրենսդրական ամբողջ փաթեթով հաստատվել են նաև երիտասարդական քաղաքականության իրականացման լիազորությունները պետական մարմինների և տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, ինչը հատկապես կուզեի ընդգծել, որովհետև տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակում նախատեսվում է նաև, որ յուրաքանչյուր համայնքում պետական, բայց նաև համայնքային և մասնավոր ֆինանսավորմամբ և բազմակողմ համագործակցությամբ կարող են ձևավորվել երիտասարդական միջավայրեր։ Մենք արդեն իսկ ունենք այս ուղղությամբ շատ հաջող աշխատող համայնքներ և այս օրենսդրությունը կգա խրախուսելու ու խթանելու այս քաղաքականությունը։
Ասեմ, որ այս օրենքի ընդունումները արված են նաև կառավարության 2021-2026 թվականների գործունեության միջոցառումների ծրագրում, այն մշակվել և լրամշակվել է հանրային լայն մասնակցությամբ և այդ թվում երիտասարդական կառույցների, միջազգային կազմակերպությունների փորձագետների ներգրավմամբ, ավելի քան 3 տասնյակ հանրային քննարկումներ են ունեցել Երևանում և բոլոր մարզերում, ավելի քան 1000 երիտասարդների մասնակցությամբ, բազմաթիվ երկրների փորձ է ուսումնասիրվել և ապահովվել է նաև օրենքում միջազգային այդ դրական կարգավորումների հետ համահունչ լինելը։ Առաջարկում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, նպատակների մասով իհարկե ամեն ինչ հստակ է և հասկանալի, բայց ես ուզում եմ օրենքի կամ իրավական ակտի ֆունկցիան հասկանամ։ Սա մենք ուզում ենք ուղղակի արձանագրել, հստակեցնել մեր լիազորությունները այս ոլորտում, թե հարաբերություն ենք կարգավորում։ Պարոն Գրիգորյան, իհարկե, սա թե ամրագրում է մեր լիազորությունները այս ոլորտում, այսինքն այդ իմաստով իրավական առումով ձևակերպում է կառավարության անելիքները, պետական տարբեր մարմինների և տեղական ինքնակառավարման մարմինների անելիքները և լիազորությունները այս ոլորտում, բայց այն նաև հստակ սահմանում է մեր շահառու խումբն ու թիրախը, ինչը շատ կարևոր է, որտեղ իրականում մենք տարբեր ոլորտներում բազմաթիվ ծրագրեր ունենք, օրինակ կրթության ոլորտում, մշակույթի, սպորտի, որոնք իրականում ուղղված են երիտասարդների որևէ կարողությունների զարգացմանը կամ այս կամ այն ձևով նրանց աջակցությանը։ Սակայն կարևոր է, որ մենք երիտասարդներին որպես առանձին խումբ ունենանք համալիր մոտեցում։ Եվ օրինակ իմ մատնանշած խմբերից մեկը երիտասարդների, այդ իմաստով շատ կարևոր է, որ մեր բոլոր մնացած ծրագրերից ըստ էության դուրս է մնում, խոսքը որևէտեղ չաշխատող և չսովորող երիտասարդների, օրինակ խմբի մասին է։ Եվ երիտասարդական քաղաքականության օրենքը և այս շրջանակում իրականացվող միջոցառումները թույլ են տալիս, որ մենք տարիքային այս խմբի հանդեպ ունենանք առանձնացված քաղաքականություն և կարողանանք սինխրոնացնել նաև տարբեր ոլորտների մեր ծրագրերը, հասկանալով, թե դրանց համալիր արդյունքը ինչպիսին է։ Բացի դրանից ես շատ կարևոր եմ համարում երիտասարդական քաղաքականության օրենքի առկայությունը ժողովրդագրական իրավիճակի տեսանկյունից։ Մենք ժողովրդագրության ռազմավարության փաստաթղթի շուրջ արդեն խոսակցություն ունեցել ենք և իրականում ծերացող հասարակության այն միտումները, որ կան, պահանջում են, որպեսզի պետությունները ունենան ավելի հստակ քաղաքականություն երիտասարդների խրախուսման և երիտասարդների զարգացման ուղղությամբ։ Եվ երիտասարդական քաղաքականության օրենքը այդ իմաստով նաև գործիքակազմ է տալիս այս խմբի հետ աշխատելու և այս խմբին ուղղված տարբեր աջակցության նաև ծրագրեր անելու։ Օրինակ, այնպիսի աջակցություն, ինչպես բնակարանային ապահովման հարցում երիտասարդ ընտանիքներին ավելի թիրախային աջակցության և նմանատիպ այլ ծրագրերն են։ Եվ այդ իմաստով կարծում եմ, որ օրենքը մի քանի խնդիր է լուծում և կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այս ուղղությամբ առաջ շարժվել։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, իսկ այդ կենտրոնների մանդատը ժամանց կազմակերպելու մասին է, թե ինքը կոնսոլիդացված շահի քննարկում, մշակում և մի կենտրոնից ներկայացում, որպեսզի մենք էլ հասկանանք կարիքները և ցանկությունները երիտասարդության։ Այդ կենտրոնները ո՞նց են աշխատելու, կարճ եթե նկարագրեք։ Շատ լավ, մենք ունենք տարաբնույթ կենտրոններ, պարոն Գրիգորյան, ես կկենտրոնանամ այն կենտրոնների վրա, որտեղ որ, այո, պետությունը մասնակցություն է ունենում, շատ կարևոր է, որ այդ կենտրոնները ձևավորվում են համագործակցությամբ, պետության, համայնքի և մասնավորի։ Պետության մասնակցությունը այստեղ հիմնականում լինում է նախնական ներդրման իրականացումը, որպեսզի միջավայրը վերանորոգվի, համապատասխան տեսքի բերվի, որպեսզի կարողանա նաև ծառայել հետագա նպատակներին։ Համայնքի ներդրումը և աջակցությունը լինում է առավելապես տարածքի տրամադրման և հնարավոր բոլոր այլ կազմակերպչական ուրեմն աշխատանքների իրականացման հարցում։ Ուրեմն ամբողջ գործընթացի օպերատորը մասնավորն է։ Եվ ինչը կարևոր է, մենք անում ենք սա մրցութային հիմունքներով, այսինքն ամեն տարի հայտարարվում է մրցույթ,
Եվ մեզ դիմում են այն կազմակերպությունները, որոնք ունեն ցանկություն աշխատել երիտասարդների հետ մեր տարբեր համայնքներում, ստանում են պետության կողմից աջակցություն այդ միջավայրի ձևավորման, համայնքի կողմից աջակցությունը տարածքի տրամադրման եւ այլ հարցերում, հենց իրենք կազմակերպում տարածքի վերանորոգումը, գույքով հագեցումը եւ այնուհետեւ սկսում են շահագործել։ Շահագործումը իր մեջ ներառում է կոնկրետ ուղեցույցով երիտասարդական կենտրոնի աշխատանք։ Դա իհարկե ժամանց է, բայց բացի ժամանցից դա ոչ ֆորմալ կրթական միջավայր է նաև։ Օրինակ, այստեղ կազմակերպվում են մեդիագրագիտության, ֆինանսական գրագիտության եւ տարաբնույթ այլ դասընթացներ, հանդիպումներ ամենատարբեր ոլորտների ներկայացուցիչների հետ։ Դա դառնում է նաև մասնագիտական կողմնորոշման լավ հարթակ երիտասարդների համար։ Այստեղ կան նաև ամենատարբեր զբաղմունքներով զբաղվելու հնարավորություններ, ինչը նպաստում է, որ երիտասարդները համայնքում տեղ ունենան, հավաքվելու, իրենց գաղափարները քննարկելու եւ դրանից գուցե մի լավ ու հետաքրքիր ծրագիր առաջարկելու ու հետո իրականացնելու ուղղությամբ։ Եվ այն կենտրոնները, որ արդեն կան ու գործում են, ցույց են տալիս, որ դրանք շատ պահանջված են։ Օրինակ, Մեղրիում մեր կենտրոնը, կարելի է ասել, գրեթե ոչ մի վարկյան չի դատարկվում, որովհետեւ նման միջավայրերի ուղղակի պակաս ունենք։ Այսինքն, եթե մեր որևէ բնակավայրում չհաշված մի քանի բացառություններ, օրինակ, դեռահասները եւ ավելի բարձր տարիքի երիտասարդները մտածեն ինչ-որ մի տեղ գնալ, միասին մի բան քննարկել, այդպիսի միջավայրի նույնիսկ առկայություն շատ դեպքերում չունենք, եւ այս երիտասարդական կենտրոնները սկսած տարրական միջավայրի հասանելիությունից մինչեւ ավելի, ուրեմն, բովանդակային աշխատանք այդ երիտասարդների հետ հնարավորություն են տալիս ապահովել։ Մենալու ենք կամ ունենք այս պահին հետադարձ կապ, այսինքն որպեսզի հասկանանք ինչ նախաձեռնություն։ Մենք բնական դուք եք համակարգում։ Մենք ուրեմն մրցույթի արդյունքում ընտրված կազմակերպության հետ կնքում ենք ուրեմն միջև 5 տարվա պայմանագիր, որտեղ կան նաև հստակ ոչ ֆինանսական ցուցանիշներ, յուրաքանչյուր տարվա ընթացքում իրենք քանի շահառու, ինչպիսի միջոցառումներ պիտի կազմակերպեն, որ ուղղություններով ինչ ակտիվությամբ պիտի ապահովեն կենտրոնի գործունեությունը, եւ իհարկե մեր կողմից էլ մոնիտորինգ է իրականացվում պարբերաբար այցերի եւ մնացած հնարավոր եղանակներով, եւ վերջին հաշվով այս կենտրոնների գործունեությունը լայնորեն լուսաբանվում է նաեւ, եւ մեր ցանկացած քաղաքացի կարող է ուղակի մտնել եւ տեսնել նույն Մեղրիի կենտրոնը, Դիլիջանի կենտրոնը, Իջևանի կենտրոնը, իրենց միջոցառումների ժամանակացույցը, կինոդիտումներ են լինում են ընթերցանության եւ գրքի քննարկման միջոցառումներ, ամենատարբեր, ուրեմն, ուղղությամբ եւ ոլորտային հարցերի քննարկման հարթակ է դառնում, ինչը նաև շատ կարևոր է քաղաքացու ձևավորման համար, համայնքի կարևոր հարցերի քննարկման եւ նաև այդ ուղղությամբ առաջարկներ ներկայացնելու համար։ Եվ իմ փորձառությունից ելնելով, պարոն Գրիգորյան, կարող եմ ասել, որ իրականում այս երիտասարդական կենտրոնները միջազգային ֆորմատ են, եւ կան նաեւ եվրոպական ցանց նման երիտասարդական կենտրոնների։ Մենք այժմ նաեւ աշխատում ենք այն ուղղությամբ, որ մեր առնվազն որոշ կենտրոններ ունենան հավատարմագիր եւ դառնան այդ ցանցի անդամ, եւ այդ իմաստով իրենք նաեւ քաղաքացիական կրթության շատ կարեւոր բաղադրիչ են, որը մենք պետք է պատշաճ ներգրավենք մեր հետագա անելիքներում։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Անդրեսյան։ Մի խոսքով, դա ստերեոտիպ կոմունիկացիոն հարթակներ են ձևավորում եւ օրակարգերը ձևավորում են հենց իրենք։ Շատ լավ, խնդրեմ, հարգելի գործ, համեցեք, բանում։